Ինքնարություն, ձեր նախանձելի ինքնավստահությունը, ինքնավստահության ականատես լինելուց հետո էլ ավելի համոզվեցի իմ այն տարակուսանքի մեջ, որ այս նախագիծը նվազագույնը պիտի ներկայացվեր, եթե ոչ կրթության, գիտության և մշակույթի համապատասխան հանձնաժողովում այնտեղ քննարկում անել, գոնե համատեղ պետաիրավականի հետ։ Այլապես մենք այստեղ չենք լսի բացարձակապես մեր կապարանոց հայտարարություններ այն մասին, թե հազարից ավելի ուրեմն կոչումներ են շնորվել վերջին 4-5 տարում, երբ որ դա բոլորովին չի համապատասխանում իրականությանը։ Մենք ընդհանրապես ունենք այս պահին կենթանի 18 ժողովրդական արտիստներ, Փելեշան, Մարտին Վարդազարյան, Արմեն Սանթրոսյան, Հասմիկ Պապյան եւ այլն, այս հրաշագեղ փաղանգը չեմ ներկայացնի ժամանակ խնայելու համար։ Եվ նաև չէր շփոթի նախարարը ներկայացնելու, որ ոսկե ծիրանը ոչ թե այսպես խրախուսման եղանակ է, այն էլ ներքին նշանակության, այլ միջազգային փառատոն։ Եվ ընդհանրապես այս հիմնավորումը, որով օրենսդրական նախագիծը մտել է խորհրդարան, կլիներ հիմնավոր, փաստարկված և ոչ թե կուլիսային բամբասանքի մակարդակում։ Մի քանի հաստատումներ եք դուք այստեղ ներկայացում հիմնավորման մեջ, որ այն խաթարում է կադրային քաղաքականությանը, հնարավոր չէ գնահատել և չափորոշիչներ չկան, խաթարում է նույնիսկ հանրային համերաշխությանը։ Անկեղծ ասած կարդում եմ այս տողերը և մտածում, արդյոք այս հանրապետության այս լավ, եթե կցենք, թե 1000 հոգի են այս խեղճ 18 ժողովրդականներն ու այդ 1000 ուրեմն վաստակավոր կոչում ունեցողները պիտի խաթարեն Հայաստանի ներքին համերաշխությունը, ուղղակի անհարմար է, անհարմար է այս մակարդակի օրենսդրական նախաձեռնություն բերել խորհրդարան։ Դուք ասում եք, կամ հիմնավորումն ասում է, թե չափորոշիչներ չկա, պետք չի մոլորեցնել հասարակությանը և նաև այս խորհրդարանին, որովհետև գործող օրենքի 3-րդ և 4-րդ հոդվածները հստակ սահմանում են այն դեպքերը, որով պատվավոր կոչումներ են ուրեմն շնորհվում, դրանք ակնառու հաջողություններն են, բացառիկ վաստակը, բարձրաժեք գործերը, երկարամյա վաստակը, անբասիր ակնառու ձեռքբերումները, միջազգային մրցույթներում և օլիմպիադաներում նվաճումները և այլն։ Եվ այստեղ մի բառ հնչի, ես ուզում եմ կներեք, թույլ տվեք մեկ նախադասությամբ ավարտել կոնտեքստը։ Այո, կոնտեքստը կարևոր է։ Եվ ես այս իրականության մեջ թույլ տվեք ասելու, որ իշխող քաղաքական ուժին պիտի ասեմ, որ անհատի հեղինակությունը և ազգային էլիտաները ձեզ պետք չեն։ Եվ չի կարելի ամեն ինչ տանել լյութականի դաշտ, պարգևավճար, պարգևավճար։ Եվ մենք գործ ունենք հերթական անգամ եղած ավանդույթն ու ժառանգությունը մերժելու և ամեն ինչ քանդիչ զրո կետից սկսելու վարքագծի հետ։ Վաղը միսօրը պատմությունը կարձանագրի, թե այս վաստակավորներն ու ժողովրդականները մեր պատմության մեջ ինչ հետագիծ են թողնում և ինչ հետագիծ է թողնելու քաղաքական մեծամասնությունը։